Այսօրվա խոսքը այսպես են վերնագրել Սուրբ Գրքի գրվածքի համապատասխան ամեն չարիքների արմատը։ Իհարկե կարծում եմ, որ շատերդ հասկացաք ինչի մասն է խոսքը։ Առաջի Տիմոթեոս 6:10 համարն եմ կարդում, ասում է. որովհետև արծաթասիրությունը ամեն չարիքների արմատն է, որին մի քանիս անձնատու լինելով հավատքից մոլորվեցան եւ իրենց անձերը շատ ցավերով խոցեցին։ Ուշադրություն դարձնում եք, այստեղ ներկայացրեց, որ շատ լուրջ բան ասեց, ուղղակի մենք պետք է ուշադիր լինենք, ասեց ամեն չարիքների արմատը արծաթասիրությունն է։ Հետաքրքիր է, ասենք մտներովս կանցներ, եթե Սուրբ Գիրքը չասեր այս բանը, մենք ինքներս կարողանայինք հասկանանք, որ ամեն չարիքների արմատն է արծաթասիրությունը։ Պատկերացնում եք, այսինքն այն ինչ որ կարելի ասել որպես արդյունք պտուղ երևում է, դա արծաթասիրություն կոչված արմատի վրա է աճել եւ պտուղ է տվել, այսինքն կա արմատը, կա արծաթասիրությունը, դրանից էլ պտուղ է տվել, առաջացել է չարիքներ, ամեն չարիքներ։ Իրականության մեջ շատ բաներ, այո, մենք տեսնում ենք, օրինակ արծաթասեր, այսինքն փողասեր, մամունայապաշտ, sense ուրիշ կարելի ասել նյութականը սիրող, սիրտը կապված անձնավորությունները անձնավորության կյանքում տեսել ենք դա իրեն առաջնորդում է, այն որ Եփեսացիս թղթում 5:5-ում եւ Կողոսացիս 3:5-ում խոսում է երկու տեղում էլ ասում է, իհարկե դուք կկարդաք, ասում է որ արծաթասիրություն հետ կապված է խոսում եւ ասում է որ դա ինչ է, կռապաշտություն է։ Սովորաբար կուռքերը առաջնորդություն են։ Մարդը հետևում է, մարդը տարվում է, մարդը դրանից ազդված իր քայլերն ու ծրագրերը կառուցում է։ Եվ երբ որ մամոնան է դառնում գումարը, նյութականը, հարստությունը եւ այլը, որ կոչվում է հենց սիմվոլիկ ձևով արծաթ, այսինքն դրամի հետ կապված է, դա ներկայացնում, որտեղ դրամը ժամանակին արծաթ դրամներ են եղել, դրամ էր այդպես, երբ որ դա է դառնում մարդու կուռքը, իր սիրտը դրա հետ է կապված, դա իրեն առաջնորդում է, դա իր կյանքի առաջնորդությունն է դառնում, իր քայլերը, գործողությունները, իր մտածմունքները, ծրագրերը, բոլորը դրա հետ են կապված, բոլորը դրանից են սկիզբ առնում, բոլորը դրանով են, ասենց ասած, կոորդինացվում, տեսք ստանում, դրանից դուրս չի կարող լինել։ Եվ այստեղ ներկայացրեց, որ այո, մարդը, որ այդպիսին է, ամեն չարիք նրանից սпасելի է։ Եվ այդ չարիքները շատ են, տեսել եք, մարդը մղվում է գողության, մարդը գնում է շնության, մարդը ասենց անհավատարմության, դավաճանության, մատնիչության, չէ, տեսնում ենք։ Դեքո ասենց Հուդային տեսեք, ինքը ուներ այդ բանը, թեպետ հիմքում ընկած էր իր ապերախտ բնավորությունը, որ ինքը չգնահատեց Տեր Հիսուս Քրիստոսին, որ այսքան մեծ ողորմություններ եղավ իրան Քրիստոսից եւ հանուն մի քանի արծաթի 30 արծաթ չէ, ինքը ծախեց Տիրոջը, բայց ամեն դեպքում ապերախտությանը, ասենց ասած, զարկ տվեց իր ագահությունը, իր արծաթասիրությունը։ Այո, մատնիչությունը, դավաճանությունը եւ տարբեր բազմաթիվ բաներ, այստեղ ասում է ամեն չարիքների արմատը։ Դրա համար մարդը սրա համար վրա լուրջ պիտի մտածի ուշադրություն դարձնի, որ հանկարծ այդպիսի արմատ իր սրտում չհաստատվի։ Փաստը, որ ասում է ոմանք, երբ որ անձնատուր տրվ, այսինքն երբ որ դա սկսեց մարդու կյանքում առաջնորդել, մարդուն տանել, դրանք այդպի հավատացյալ մարդուն, ասում, սրանք հավատքից մոլորվեցին, չէ, այդպես ասած, չէ, հավատքից հեռացան, ընկղվեցին սատակումի կորուստի մեջ 9-ում ասում է, 10-ում ասում է, որ իրենց անձերը շատ խոցերով հավատքից մոլորվեցին, իրենց անձերը շատ խոցերով, ցավերով խոցեցին։ Այսպիսի հետևանք է անպայման ունենում։ Այսպես է։ Եվ բնականաբար պետք է հոգևոր մարդը ուշադիր լինի, ամեն ժամանակ քննող լինի, որ հանկարծ այդ չարիքը իր մեջ չհաստատվի։ Մանավանդ որ հայ ենք շատերս, իհարկե ուրիշ ազգից էլ մենք բան կա, բայց այս ազգի գլխավոր դժվարություններից մեկը դա է։ Պատմությունն էլ ցույց է տվել, օրինակի համար շատ պատմական դեպքեր, որ նկարագրվել է ժամանակի մեջ, ասենք թեկուզ պատմիչների, գրողների միջոցով, տեսնում ես դավաճաններն ու մատնիչները հայերի մեջ հա եղել են ու շատ են եղել, ու շատ լուրջ վնասներ են տվել։ Բայց դրա արմատը միշտ էլ եղել է շահը, լավ իմացեք։
մարդիկ եղել են մեծ իշխանության տեր, բայց խոստումներին, ասենք օտար երկրա, ասենք իշխանությունների խոստումներին եւ ասենք կաշառքներին տրվելով ծախել են հայրենիք, ծախել են ժողովուրդ։ Այդպիսի փաստեր շատ կան պատմական, չէ՞, բայց դա ոչ թե 1-2-ի հետ է կապվում, այլ իրականության մեջ այս որ բերեք հպարտություն չանենք, բայց տեսնենք, որ այս ազգի մեջ այդ խնդիրը կա։ Ժամանակին հիշում եմ ուղղակի դա ինձ համար ոնց որ մի հատ ինդիկատոր էր ավելել, ժամանակին ուսանող ժամանակ համաշխարհային փառաբան եղավ, ֆեստիվալ եղավ ուսանողական, ամբողջ աշխարհից Մոսկվայում հավաքվեցին, Հայաստանից էլ մի խումբ գնաց ուսանողական, ես էլ նրանց մեջ էի որպես լավ սովորող։ Եվ այնտեղ ասենք քայլում էին եւ այլ տարբեր միջոցառումներ կար, քայլերթի ժամանակ ասենք ինչ որ բարձրաձայն լոզունգներ էին ասում։ Օրինակ միր ու միր, աշխարհին խաղաղություն։ Մենք էլ ասում ենք արմյանım деньги, հայրին էլ փող։ Աշխարհին խաղաղություն, հայրին էլ փող։ Խի, այդ հետաքրքիր է, այսինքն ամեն ինչից վեր ու թանկ էր մեր համար, ասենց ասած։ Մեր իբր թե մենք լավ ենք զգում, որ այդ ազգն ենք, որ գուցե փողի մեջ շատ ճարպիկ ենք, չէ, առևտրական են լավ հայերը, բայց չենք նայում, որ դա նաև գալիս է այս փողասիրությունից ու ագահությունից։ Այսօրվա վիճակն էլ, որ այս երկրի մեջ կա, այս պատերազմի պարտություններն եւ բանը շատ բաներ հենց դրա հետ էլ կապված է։ Այսի չարիքը, այո, մեծ չարիքը, իսկ հոգևոր մարդու համար ասում եմ, կորուստ տանող չարիքը, կռապաշտություն, մամոնայապաշտություն, Մատթեոս 6-րդ գլխում Տեր Հիսուս Քրիստոսը երբ որ խոսում էր այս թեմայի մասին, մամոնան դա նյութական հարստությունն է։ Երբ որ ասում էր չեք կարող, չէ, Տիրոջը ծառայել, Մատթեոս 6-րդ գլուխ 24 խոսք։ Չեք կարող երկու Տիրոջը ծառայել, Աստծուն եւ մամոնային։ Պատկերացնում եք Աստծու համար, Աստծուն ծառայությանը հակակշիռ մի մեծ ազդեցիկ ուժ դարավ մամոնայի ծառայությունը, այսինքն սա մի ծառայություն է, որ դու չես կարող դրա իշխանությունից, ասենց ասած, դրա տակ գտնվելով նաև Աստծուն ծառայես։ Դա զրկում է քեզ Աստծուն ծառայելու հնարավորությունից։ Դա տանում է իրեն ծառայելուն։ Եթե մեկը սկսում է ագահությունը եւ սկսում է նյութականին ծառայել, այսինքն նրա քայլերը, շարժու ձևերը, մտքերը, խորհուրդները ծառայում են նյութականին, դրա հետ կապված են, ապա նա չի կարող հաստատ Աստծուն ծառայել, աննարին է։ Սա գալիս է նաև մարդուն գցում է կարելի ասել Աստծու ծառայությունից։ Վերջապես դու ազդված սուրբ գրքից Աստծուց հավատքով քայլեր ես կատարում, ողորմություններ, բարություններ եւ այլ, որ նաև շատ բաներ են նյութականի հետ է կապված։ Սուրբ գիրքը ասում է չի կարա մարդը Աստծուն լուրջ sense ասած նվիրվի ծառայի, եթե իրան առաջնորդում է մամոնան, եթե ինքը մամոնայի ծառայության տակ է։ Այդպես էլ կա։ Տեսել ենք շատ ժամանակ մարդիկ չեն կարողանում այն 10-րդը տան, որ Աստված է տվել, որ Աստծո սեփականությունն է։ Աստծո ունեցվածքա, ոչ թե իրանցը, թեկուզ իրանց ձեռքին է, բայց Աստված է օրհնել իրեն, հնարավորություն տվել ապրուստ ունենալու, այդ ապրուստի մի մեջ էլ դրել է այն մասը, որ իրենը չի, ուղղակի իրեն ուզում է որպեսի փորձի եւ ազատագրի մամոնայի իշխանությունից, որ ինքը ազատ կարողանա այդ գումարը հանգիստ իմանալով անդրես, որ նաեւ իրանը չի տա, այնտեղ որտեղ որ Աստվածա մատնացույց անում սուրբ գրքով։ Բայց մարդիկ չեն կարողանում։ Իրանց հաշվարկների մեջ դժվարանում են։ Կամ էլ թե չէ վերցնում են ու իրենց համար ծախսում են, որտեղ որ սուրբ գիրքը ասում է դու խափեցիր Աստծուն, գողացար։ Չհաշված այն տեղերը, որտեղ ասում է ուրախ սրտով, հոժար սրտով, ունեցածի չափով, արդեն երբ որ հարցը գալիս է օրինակ ողորմություն անելու, ձեռք մեկնելու կարիքավորին, ասենք անցատալու, նվեր տալու հանուն Աստծո, բնականաբար որ մամոնայապաշտը, դրամասերը, ասենց ասած նյութը, հարստություն սիրողը կապված սրտով այդպիսի բան հանգիստ կարա անի։ Այն որ ասում է քո ձախ ձեռքը չիմանա, չէ, աչքդ ինչ է անում, մի անգամ որ անի, մի տարի տալու առնելու է ինքը, ես արեցի։ Իր համար մեծ բան էր, որ իրանից գնաց, կորցրեց։ Այդպիսի մարդիկ սովորաբար, եթե մի բան հանկարծ օրինակ համար գործարք են անում մի հարցում նյութական հետ կապված, նրանք անպայման իրանց շահն են փնտրում, թեկուզ իրանց ամեն ինչ ուրիշին ոչինչ։ Հոժարեն գայթակղություն ունենալնի,
Մարդը դժվարության մեջ ընկնի, կարևոր իրան շահն է։ Խոսել եմ այդպես մարդկանց մեջ հոգևոր մարդկանց հետ, որ այս խոս բանը ներկայացնեն, որ չէ որ դու սա անելով հա լավ հասկացանք, ինչ որ բաներով քո իրավունքներ կան այստեղ, բայց դու սա անելով դու լավ ես հասկանում, դիմացինը գայթակղում է հավատքից, քեզ նայում է հավատացյալ մարդ, ինչ։ Իմ իրավունքն է, ես էլ իմ իրավունքը պահում եմ։ Գայթակղվի չի գայթակղվի, ինձ հետաքրքիր չի։ Էսի արդեն հենց այդ է նշանակում, էլի։ Կարևորը ես իմ ունեցածս ունենամ։ Ով կուզի գայթակղվի։ Այդպիսի մարդիկ հյուրասեր չեն, այդպիսի մարդիկ շատ ժամանակ, գիտեք ոնց, օրինակ ես լսել եմ մարդու, որ ասենք ավելի ճիշտ այդ մասին ինձ պատմել է ներկայացրին անձամբ չեմ լսել, որ մարդը գայթակղվել է իր հարազատից բարեկամից, որ հավատացյալ է, ինչի համար իր հարսանիքին չի եկել։ Իր հարազատն է, շատ մոտիկ հարազատն է, շատ հերոյ էլ չի, որ ասես ինչ որ մի բան էլի։ Չի եկել, ինչի համար գցում է հավատքի վրա։ Հավատքի հետ է կապում, իբր թե անհավատների սենց այնց ես հավես չունեմ, հարսանիքներին այդ անհավատ երգեր, երաժշտություն, բայց սուտ է խոսում։ Ագահա, չուզում մի հատ նվեր տա, մի բան տա, դրա վրա է գցում։ Այս մարդը գայթակղված է։ Բայց ինքը չի ուզում ասի, որ ագահ եմ։ Այդպես չի բանանում ներկայացնում, ինքը ուրիշ ձև է ներկայացնում։ Իբր թե աշխարհասիրությունն եղ կա, աշխարհի հետ կապված բաներ ես հավես չունեմ։ Այսպես։ Դրա համար այդպիսի մարդիկ բարեկամներից էլ են իրանց հեռացնում, զրկում։ Ընկերներ էլ չեն պահում, որտեղ ամեն բարեկամություն, ընկերություն ինչ որ ծախս է պահանջում։ Այդպես չի։ Անպայման, աննարին է, այդպես ծախս չլինի, դա բան չլինի։ Այդպիսի մարդիկ իրանց մոտ գումար չեն պահում, որ հանկարծ առիթի դեպքում չլինի, թե իրանց մոտ ասեն գումար կա, ստիպված հանի ծախսանի, անպայման առանց գումարի։ Այդպիսի մարդիկ այնց են ներկայացնում, որտեղ որ աշխատում են կամ բենանում, շրջապատը անպայման իմանա, որ իրան կախկատ են, այսինքն ողորմելի տեսք են իրան թվում, իրանք ինքը չունի, իր ձեռքը չկա, որ հանկարծ խումբը, ասենք, աշխատանքային ընկերներ են կամ չգիտեմ ինչ միջավայրածախս պիտի անեն, ասեն դու մի արա, դու չունես։ Եվ էլի շատ տարբեր ձևով տարբերվում են։ Եթե հանկարծ մի բան կորցրեցին, մի բան թանկ առան, գիշերները չեն քնում, շատ դժվար է լինում, հանկարծ էսի թանկ են առել։ Գիտես, էսի 3000 դրամով կարայի առնեի կամ էս գործը կարար էսի մեկ անես, ես 4 եմ տվել, բա սրան եմ բողոքում, նրան եմ բողոքում, նրան եմ բողոքում, էսի կենթանի օրինակներ եմ ասում, ոթիշ չեմ ասում, չեմ ուզում ուղղակի անուն ու ես իմ ինչ-որ մի բան տամ։ Այսպես է։ Կամ այլ բաներ էլ ասել, որ կարելի է ուշադրություն դարձնել, այդպիսի մարդկանց մոտ, ասենք, ոնց է ագահությունը դրսևորվում, ոնց որ ասում են, որ մարդ ամեն մարդ իրան քննի, որ կարիքը կա, ընտանիքի կարիքա, գուցե բարեկամի հարազատի հետ է կապված, հատկապես ընտանիքի, բայց մարդը ձեռը չի բռնում, ունե իր ձեռքը, ձեռը չի բռնում ծախսանի։ Շատ դժվար է իր ձեռից դուրս գալիս։ Երեխեքը խնդրեն, կաղաչեն, պապ ջան, մամ ջան, ես չգիտեմ ով, բուֆետի փող տուր էլի։ Հա, մինչև ձեռից բուֆետի փող կհանեն։ Դիտի հերեսություն է դառնում։ Գուցե մարդն մտածում է, դե հո ես ուրիշի համար չեմ պահում, իրանց համար եմ պահում, բայց դիտի կարիք է երեխա է գնում է մի փոքր ընդմիջում պետք է անի։ Եթե կա հնարավորություն ու չի արվում, դա ագահության նշան է, դա նշան է մարդու համար կարմիր լույս, որ ինքը ագահ է։ Այդպես է։ Կամ միջավայրեր կա, ընկերական շրջապատեր կա, աշխատանքային շրջապատ կա եւ այլ, երբ որ այդտեղ ծախսեր արվում ու մարդը մի բանով մասնակից չի դառնում դրա մեջ, ինքը ագահ մարդ է հաստատ։ Ոնց է ուրիշը քեզ համար ծախս կանի, դու չես ուզում անես։ Ուրիշի ձեռքը բռնում է, որ քեզ բարի քանի, քեզ հյուրասիրի, դու չես անում։ Չունես քո ունեցածի չափով արա, օրինակ։ Մեկին մի բարիք անելը, մեկին մի ողորմություն անելը, որ Սուրբ Գիրքը ինչ ասում, ողորմությունը պարծենում է ինչի դեմ, Հակոբոսն ասում, չէ, դատաստանի դեմ։ Ողորմությունը պարծենում է դատաստանի դեմ։ Բայց անողորմների վրա ինչ կլինի, ասում է,
անողորմել դատաստան կլինի։ Բնական է, եթե մարդը ագահ է, նյութապաշտ է, սիրում է, կապված է սիրտը, այս խոսքերը հենց իր համար են։ Այսինքն բնական է, ողորմություն չունի, որ պարծենա դատաստանի դեմ, վերջապես հիշեք, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսեց վերջի ժամանակներում ինչ պիտի կատարվի, ասում է, երբ որ մարդու որդին կգա իր փառած աթոռի վրա կնստի, ժողովուրդները կգան կանգնեն, չէ, աջ ու ձախ չէ, կբաժանի ոմանց եւ ոմանց կասի եկեք իմ հոր օրհնվածներ, ժառանգեցեք աշխարհի սկզբից պատրաստված այդ թագավորությունը, ոմանց էլ կասի ինձանից հեռու գնացեք, ով անիծյալներ, կրակով եւ ծծմբով պատրաստված լիճը, որ սատանայի իր հրեշտակների համար էր, բայց դուք էլ այնտեղ պետք է գնաք։ Պատճառը ի՞նչն էր այնտեղ։ Որ ողորմությունը պարծենում է անողորմներին անողորմ դատաստան։ Այս նույն բանը տեղ է։ Այսինքն ասեց սոված էի, ծարավ էի, բանտում էի, հիվանդ էի եւ այլ, այսինքն բարի եղաք, ողորմած եղաք, ձեռք մեկնող եղաք, հասնող օգնող եղաք։ Դրա իրան արեցիք, ինձ արեցիք, չէ՞ Տերը ասեց։ Հենց սա ողորմությունը պարծենում է դատաստանի դեմ։ Իսկ մյուսին ասա, անողորմ եղաք, անողորմել ձեզ անողորմ, ասենց ասած, վերաբերմունք էլ կարժանաց, դատվի, հավիտենական կրակելիչ։ Չի ասում գողություն արեցիր, շնություն արեցիր, խաբեցիր, գցեցիր, դες բան չի ասում ստեղ։ Անողորմ եղար։ Տեսար կարիքի մեջ եւ չարեցիր, ձեռ չմեկնեցիր։ Իրականության մեջ իրոք սարսափելի բան է եւ մարդը պիտի որքան կարա դրանից փախչի խուսափի, եթե միացնես մի փոքր, ինչ ասեմ, բանել նկատի իր մոտ, այս հարցում, պիտի ջանք անի, աշխատի, որ դրանից ազատվի, չէ, այդ արմատը կծանի այնպես չարիքներ, որ մարդուն կորուստ կտանի։ Այս կռապաշտությունը կորուստի չարիք է։ Կամ հենց ագահության համար գրված է առաջ Կոնթացից 6:10, որ այնտեղ ասում է ովքեր կմտնեն երկինքի առկայություն կամ ովքեր չեն մտնի, այնտեղ ցուցակի մեջ ագահություն է, ագահները երկինքի առկայություն չեն մտնի։ Կամ մեկ ուրիշ տեղ ասում է մամոնայից բարեկամներ, չէ՞ ձեզ համար շահեք անիրավ մամոնայից։ Ոնց պիտի շահենք, եթե այդ անիրավ մամոնան իմ Աստվածն է, ասենց ասեմ։ Ոնց պիտի մարդը տենց անի, եթե իր Աստվածն է անիրավ մամոնան։ Իր համար ամեն ինչ է, դա կորցնելը, դրանից բաժանվելը եւ այլ, դա գիտեք ինչ ծանր է, տեսել եմ այտենց։ Շատ մեղք են այտենց մարդիկ, որտեվ իրանց կյանքը հենց դա, բայց Տեր ասես կյանքը դա չի, կյանքը դրանից առավել է։ Հարստության մեջ չէ, իշ մեկ տեղ կար այդպիսի բան ասել։ Բայց առավել եւս սա, որ սա կորուստի տանող չարիք է, որ եթե մարդու մեջ այդ արմատը հաստատվեց, մարդը անպայման ասենք չարիքի կգնա, բացի դրանից հենց իր շրջապատի մեջ էլ ասենք բարեկամներ չի ունենա, նորից եմ ասում, ընկերներ չի ունենա, ասենց մտերիմներ, հարազատներ չի ունենա, որտեղ ինքը իրանից կվանի, անպայման կվանի կամ կվանվեն իրանից, որտեղ դա գին ունի, ծախս ունի, իսկ ինքը պատրաստ չի դրան։ Ամենայն դեպս Աստված թող մեզ օրհնի, բայց հատկապես այս վերջի ժամանակների համար տեսնում ենք, որ հենց կարելի ասել շատ-շատերի այս իրավիճակների մեջ նա մեզ շատերի հենց սովորական բանը որ նայենք հավատացյալին ուշադրություն չդարձնենք մարդիկ կան որ ասենք տեսնում ես իրենք բռնվում են ու սկսում են ոմանց կամքը կատարել պատճառը սա է որովհետև շատ հարստություն ունեն շատ գումար միջոցներ ունեն կոպիտ ասած իրանց պոչն էլ այդ մարդու ոտի տակ է ոնց որ ժողովուրդն ասում էլի այսինքն իր հենց դրանից օգտվելով իրան ծառայեցնում են ու նայում ես այդպիսի մարդիկ սարսափելի վախկոտ մարդիկ են մենակ իրանց ունեցածը չկորցնեն պատրաստ են ամեն ծառայության հենց սա էլ է որ ասում է մամոնայի պաշտություն այսինքն մամոնային ծառայություն մենակ չկորցնեն բայց հենց այդպիսի վիճակ նաև ստեղծում է վերջի ժամանակներում երբ որ ասում է ոչ կառնես չէ ոչ կծախես պիտի ստիպի չէ որ մի բանի հետ կապված հոժարվեն կնիք է որ կա որ եթե չհոժարվեն ապա զրկվում են հենց այդ բաներից եւ շատ շատերը գուցե հենց այդ պատճառով պիտի հոժարվեն
որտեղ նրանք պատրաստ են, իրենք սիրտը չեն պատրաստել, որպեսզի այդ ամեն ինչը կորցնեն ու իրանց համար հեշտ լինի։ Չէ, դրանք թանկ են, կարևոր են, բարձր են, մեծ են եւ հիմա ասում են դու պիտի դա կորցնես։ Եթե ուզում ես աստվածապաշտության մեջ մնաս, Աստծուն հավատարիմ լինես, արդյոք պատրաստ են։ Իհարկե, եթե այդ վիճակում են պատրաստ չեն կորցնի դա, բայց Աստծուն կկորցնեն։ Հենց այստեղ է գալիս մամոնայապաշտությունը, հակակշիռը, աստվածապաշտությանը։ Կորցնեն Աստծուն։ Ամեն դեպքում Տերը օրհնի մեզ, այսքանն է ես համար որոշել խոսել։ Աստված օրհնի, որ մենք մեր անձերը քննենք, ուշադիր լինենք, մեր սիրտը այդ բաների հետ կապված երբեք ոչ մի ձև չլինի, որպեսզի դրանից հանկարծ չարիքներ չծնվեն, որ մեզ կորուստի պատճառ կրան դառնան։ Հենց ինքը իր տեղով էլ չարիք է։ Աղոթք անենք։